Ես Աննա Մկրտչյանն եմ, Կրթահամալիրում եմ 5 տարեկանից, այստեղ անցկացել եմ հետաքրքիր, ուրախ, անհոգ օրեր։ Մասնակցել եմ անմոռանալի ճամփորդությունների ու ճամբարների, ստացել եմ երաժշտական կրթություն, հետաքրքրություն եմ ձեռք բերել դեպի սպորտը և տարիների ընթացքում ձեռք եմ բերել բազմաթիվ մեծ և փոքր ընկերներ։ Իսկ այն հարցին, թե ինչպես կնկարագրեի Կրթահամալիրը, իմ ստեղծագործ դպրոցը։